Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի նախագահ Ռուզաննա Հակոբյանը դատի է տվել բարձրագույն դատական խորհրդին։ Առնուլատվականին հայտնի դարձավ Ռուզաննա Հակոբյանը դիմելով վարչական դատարան պահանջում է բարձրագույն դատական խորհրդի 15.08.2022 թվականի որոշումն անվավեր ճանաչել։ Իսկ ինչ որոշման մասին է խոսքը։ Այս հարցերի պատասխանը անձամբ փորձեցինք ստանալ դատավոր Ռուզաննա Հակոբյանից։ Պարզվում է, Հայաստանի Հանրապետության վարչական պալատի դատարանի նախագահի շուրջ ուշագրավ իրավիճակ է ստեղծվել, թե ով կլինի նա, հետևենք զարգացումներին։ Իսկ ինչ է պատմում հենց դատարանի նախագահ Ռուզաննա Հակոբյանը, մանրամասները տեսանյութում։ Ուրեմն, երևի տեղյակ եք, որ բարձրագույն դատական խորհուրդը որոշում ներկայացրել, իմ թեկնածությունն է ներկայացրել։ Այո, ձեր թեկնածությունը որտե՞, Տիկին Հակոբյան ջան։ Որպես վարչական պալատի նախագահ։ Այո։ Հանրապետության նախագահը առարկություններով վերադարձրել էր։ Այո, ուրեմն որոշումը, այո, եւ բարձրագույն դատական խորհուրդը քննարկել է նախագահի առարկությունները եւ ընդունել դրանք։ Այդ որոշումն եմ ես վիճակել վարչական դատարանում։ Տիկին Հակոբյան ջան, կարո՞ղ է ձեր դեմ որևէ բան կա, որ նախագահը այսպես առարկություններով հետ էր ուղարկել ու ԲԴԽ-ն հաշվի առնելով, որ նախագահն է հետ ուղարկել, այլ ընտրանք չեն ունեցել, որոշել են։ Ուզում եմ իմանալ, ձեր դեմ որևէ բան կա, որ ձեզ չեն ուզում վարչական պալատի նախագահ, տեսնե մի գուցե քաղաքական իշխանությունը իրանց սրտի։ Չեմ կարծում։ Չեմ կարծում, այստեղ զուտ հավանաբար իրավանորմերի մեկնաբանման հետ կապված խնդիրը, ինչն իմ ներկայացած հայտով ես բարձրացրել եմ ու կարծում եմ վարչական դատարանը այդ հարցի լուծումը կամ պատասխանը կտա։